Կիրակի օրը իրավապահներին հանձնված սասնաձրեր խմբի բոլոր անդամներն արդեն կալանավորված են։ Երեք գիշերվա ընթացքում մինչև վաղարավոտ դատարանը քննել ու բավարարել է կալանավորման բոլոր միջնորդությունները։ Երեք օր առաջ գնդի տարածքը լքած խմբի բոլոր անդամներին մեղադրանք է առաջադրվել երկու կետով՝ ապօրինի զենք ձեռք բերել, կրելու և պատանդ պահելու հոդվածներով։ Սասնաձրերի միանգամից մի քանի անդամների պաշտպան Արայիկ Պապիկյանի խոսքով փաստաթղթերում փոխված էր միայն մեղադրվողի անունը։ Գրեթե բովանդակային ոչինչ չէր փոխվել, այսինքն սկզբից նախ հայտարարությամբ մեղադրյալներ դարձրեցին, հայտարարությամբ նման բան գոյություն չունի։ Նոր մեկ օր անց առանձին նույնաբովանդակ մեղադրանքներ արդեն առանձին, դա ֆորմալ առումով օրենքի պահանջ էր, որը պարտավոր էին անել։ Ավելին ասեմ, մենք դատարանում բազմիցս հայտարարեցինք, առաջադրված մեղադրանքները բացարձակապես անհատականացված չեն։ Ընդ որում նույն մեղադրանքն է առաջադրվել նաև հուլիսի 26-ին մեքենայով ոստիկանական պատը ճեղքած և սասնաձրերի անդամներին սնունդ տարած Արթուր Սարգսյանին, ով ըստ պաշտպանի զայրացած է տեղի ունեցածից։ Պաշտպանի խոսքով ըստ մեղադրանքի ստացվել է, որ հուլիսի 26-ին գնդի տարածք մտած Սարգսյանը նույն տարածք էր մտել նաև հուլիսի 17-ի վաղարավոտյան, երբ սասնաձրերը գրավել են պարեկապահական ծառայության գնդի տարածքը։ Ուղղակի հարց տվեցինք Արթուրը, գնդի տարածք մտել է երկու մասով, նախ տղաների հետ, հա 16-ի լույս 17-ի օրը, հետո մյուս մասը Արթուրի մտել է 26-ին, դե հասկանում ենք, սա անհավանականության տեսությունից է։ Մենք խնդրում էինք ինքը պատասխանի, կա ապացույց, որ ինքը 17-ին մտել, դուրս է եկել և հետո նորից մտել է։ Մոտ 2 ժամ 4 պաշտպաններով մենք ուզում ենք այդ հարցի պատասխանը ստանալ, նաև ինքը բնականաբար։ Քննիչի պատասխանը ուղղակի զավեշտ էր։ Ինքը ասում է, ես չեմ պատասխանելու ձեր հարցին, չեմ ցանկանում պատասխանել ձեր հարցին։ Փաստաբանների խոսքով մեղադրանքում որևէ հստակեցում չկա, թե խմբի կազմում ով ինչ դերակատարում է ունեցել, զենք պահել է, կրել թե փոխադրել, բացի այդ ով և ինչպես է պահել պատանդների։ Բժիշկների ցուցմունքները ազատամարտիկ Արայիկ Խանդոյանի պաշտպանների Ծարաղ Արագյոզյանի խոսքով չեն հստակեցնում, թե այդ գործում օրինակ ինչ դերակատարում է ունեցել անձամբ Արայիկ Խանդոյանը։ Բայց կոնկրետ այդ ցուցմունքներով ոչ մի բան այդ մասով չէր ասվում, կոնկրետ իմ պաշտպանյալի մասով, Արայիկի մասով, որ ինքը բան դիտավորությամբ նրան պահել է, կոնկրետ վերացական ցուցմունքներ են, որոնք որ դապավար հիմք չէր իմ պաշտպանյալին կալանավոր։ Փաստաբանները պատմում են, որ 3 տանջալի գիշեր են անցկացրել դատարանում։ Նախ ժամեր շարունակ դատարանի դահլիճում գտնված սասնաձրերի վիրավոր անդամների համար մի քանի անգամ շտապօգնություն է եկել։ Բացի այդ, փաստաբանների խոսքով վարույթն իրականացնող մարմինն անբարեխիղճ է վարվել իրենց հետ, գործերը քննելով գիշերով և բավարար ժամանակ չտալով պաշտպաններին ծանոթանալու մեղադրանքին։ Պատկերացնում եք, դատարանի միջանցքում լավ էր, մենք խնդրեցինք, գոնե որոշակի ժամանակ հետո մեզ սենյակ տրամադրեցին։ Միջանցքում ձեռքի տակ շնորհով տեխնիկական միջոցներ, համակարգիչ, տպիչ կամ գերականություն, մենք այդ ամենը մեզ հետ չենք մանացում, չէ՞, բնականաբար։ Մենք շնորհով այդ ամենը համապատասխանեցի դատական նիստերի ենք մասնակցում։ Կիրակի գնդի տարածքը լքած սասնաձրերի 20 անդամները և դրան նախորդող մեկ շաբաթվա ընթացքում հիմնականում վիրավորված և հիվանդանոց տեղափոխված 8 անդամները չեն ընդունել իրենց առաջադրված մեղադրանքը և չեն տվել ցուցմունքներ։ Այդ թվում է նաև գեղանկարիչ Աշոտ Պետրոսյանը, ով իրավապահների գնդակից վիրավորվել էր դեռ հուլիսի 26-ին։ Որդու Գարոշ Պետրոսյանի խոսքով իր հայրը համարում է, որ ոչ թե հանցանք է գործել, այլ օգտակար քայլ արել Հայաստանի համար։ Իր քայլով մեծ գործ է արել, մեծ կայծ ատվել, նոր ճրակ վառելու ու հայ ժողովրդի այսքան տարիների մութ ու ծուրտ ճանապարհը լուսավորելու համար։